You're the light, you're the night, you're the color of my blood. You're the cure, you're the pain, you're the only thing I wanna touch. Never knew that it could mean so much, so much. You're the fear, I don't care, 'cause I've never been so high. Follow me through the dark, let me take you past the satellites. You can see the world you brought to life, to life. So love me like you do, la la, love me like you do. Love me like you do, la la, love me like you do. Touch me like you do, ta ta, touch me like you do. Of paradise, every inch of your skin is a holy grail. Jest to kolor zwracamy, kietenka, mumżar, motorkak, motorkak, avelin cimurdu, avelin petje çuşat, beri başı. Kolor zankanme mestora, estora, kanları maddi test, kanlanık neş, tanır. Bari bak takçıkas, sürenin. Լավ զույգեր են, աստվածտա իմ սրտովերն է, եթե իմ սրտովերով աշխարհի չափ ուրախ մարդ կլինեմ, ամենաերջանիկ մարդ կլինեմ. Աչքները քույս։ Աչքները ուրախ մարդ կլինեմ։ Բարձրավորեմ, տան ջան, ծավալ My head's spinning around, I can't see clear no more. What are you waiting for? Արտավոր եք միմյանց օգնական լինել, որդիակին տեսանք,
մինչև իմ ախտեր ես քո տիկնոջը։ Երկրորդ անգամ հարցանեմ, մինչև իմ ախտեր ես քո տիկնոջը։ Եվ երրորդ անգամ, մինչև իմ ախտեր ես քո տիկնոջը։ Եվ դուստեր իմ հարց, մինչև իմ ահնազանդ ես կամուսնու։ Երկրորդ անգամ հարցանեմ, մինչև իմ ահնազանդ ես կամուսնու։ Եվ երրորդ անգամ, մինչև իմ ահնազանդ ես կամուսնու։ Աստվածի մեջ ցույցա ես քո կամիս ասանեցի։ Սոսան եւ արաքյաս վեճար քաղաքյանքով, որեկյալ մայիսի սոսասուրս եւ անարած։ Մի աշունչս եւ մի ախորտ է ճտորիա սոսատեր եւ զավակս զբաղացած, բացածած վայրչություն կենաց սոսակոյով արարվել է ջամը, ինքի դեր օրնյանըս բաժակը զայս ողորմիքյանքով, եւ մեկ ամենայն ժամով աստուծոս պարգեվածքով, եւ քեզ հանցուկ զորդուքի եւ սպասում։ Այս ժամանակ եմ սովորում։
When the night has come and the land is dark and the moon is the only light we'll see. No, I won't be afraid. Oh, I won't be afraid. Just as long as you stand by me. So darling, darling, stand by me. Oh, stand by me. Oh, stand by me. Stand by me. If the sky that we look upon should tumble and fall, or the mountain should crumble. Ընդունում ենք օգտիգանը, որովհետև պատկանել հետո մեր սենգալու
Thank you.
Սուրենջան Հասմիջան, այսօր ասոր ամոտ է մնենցած էր սարավիությունը Սուր Հայրակ Աստվածածածի երկերեցում, որտեղ մեկր դուսի պոմանակել է ամուսնական պատանիներ, որ այս պահին սիրով կրում է ձերձատ ձերքի մատներ մատին։ Իրականում այդ պատանները պատրաստված են լինում ազդի մետաղից ոսկուց և այն չունի սկիզ և չունի վերջ։ Սուրենջան Հասմիջան, մենք ցանկանում ենք, որ ձեր սերը մի փոքր տարբերվի այդ ամենից, քանի որ ձեր սերը ունի սկիզ, երբեք ու երբեք չունենա ավա։ Եվ մենք մյուսի հանդեպ միշտ լինենք ազդիվ, ոնց որ տաք։ Սերի բարեկամներ, այս պահին հայցում ենք ձեր բոլորի դերմակությունը, որ հաստ ու փեսան չեն մոտենալու ձեզ, զուտ ժամանակային խնդրից ելնելով։ Այդ ժամանակը մենք օգտագործենք բարի և քեֆրակության համար։ Եթե համաձայն է, ծափարություններով հաստատում ենք։ Շնորհակալ ենք, անցանք միասին։ Բայց Սուրենջան Հասմիջան, ձեզ համար մտածել ենք յուրահատուկ շնորհավորելու տարբերակ, որպեսզի ոչ ոք չտեմանա։ Դրա համար խնդրում ենք նստած հյուրերը պաշարները բարձր պահեն, ուղում ենք հարսի և հեսայքորության և միասին այս էլ բարձր պահած, միասին երեք անգամ ասում ենք շնորհավոր։ Դա է կլինի ամենալաշնորհանքը կորույս կողմից ուղված հարսիքի և հեսայք, բայց նկատում են ոչ բոլորն են պաշարները բարձր պահել։ Հարս ու պեսան արժանի են յուրահատուկ շնորհակի։ Ով կարող է թուրիշքան կարա բարձր պահի, կարող է ոտքեր կանել, ավելի սիրուն դրայվի։ Միասին, պատրաստ ենք, երեք, չորս, շնորհ!
աշխարհը ձեզ նման, սիրելի քեֆանովներ, շնորհակալ ենք բոլորիցը, տեղավորվենք մեր տեղերում ու շարունակենք երեկոն։ Սուրեն ջան, Հասմիկ ջան, շարունակենք ձեր կյանքի ամենագեղեցիկ օրվա միջոցառումը։ Այսօր բարեկով ուրախ ենք բոլորը, բայց մեզանից շատ ուրախ են մեր շատ սիրելի հարսի և պեսայի ծնողները։ Սիրով ողջունում ենք մեր հարգարժան տերևտիկին Մինասյաներին, տերևտիկին Ապինյաներին այս գեղեցիկ օրվա առիթով ասելով. Հարգելի ծնողներ, ձեր աշկը լույս տինի։ Այսօր տոնե ձեր օջախներում սիրով է ցախտանակին և շնորհակալ ենք որ ազգին այսպիսի արժանավոր ծավալներ եք պարգևել։ Եկեք բարձր ծափարություն նվիրենք հարս և տեսային երկ կողմանի ծնողներին և շնորհակալ գտնվող բոլոր ծնողներին։ Շնորհավորում ենք ձեզ և խմում ենք ձեր քաղցը ու նվիրական կենացը։ Ցանկացողները կարող են մոտենալ ու շնորհավորել մեր շատ սիրելի Հայկին, Ալիսային, Սամվելին և Սուսաննային այս գեղեցիկ օրվա առիթով։ Ձեր քաղցը, կենացը, սիրելի ծնողները։ Thank you.
երկ կողմանի ծնողներին, Ինասյաններին, Աբինյաններին և նրանց գլխավորությամբ շքասրամ գտնվող բոլոր ծնողներին։ Հարգարժան Հայկ, Ալիսա, Սամվել և Սուսաննա։ Հաջորդ կատարում է կրկին ձեզ համար է, հատուկ հարցի է քեսանից, բոլոր ծնողներին հրավիրում է բարելու ունեցի։ Tú
ձեզ համար։ Մորենա ռեստորանային համալիրի տնօրենության կողմից գեղեցիկ ատանուններով մեզ կողջունի, բոլորիս կողմից շատ սիրված տաղանդավոր երգչուհի Ռուզան Ավետիքյանը բարձր ծափարությամբ հրավիրենք մեր մարդակ, Ռուզիկն եկավ, Ռուզիկն եկավ, միա ծափեր է մեր Ռուզաննային, աղջիկի սիրուն ես, չէ ոչ ինչ ասում։
հայերս տարեց իրեր եկել են այն եզրակացության, որ հայ օջախում քաղորը միշտ է անիսացել է սրբություն։ Այս պանին տեսնում են գավաթները, խմում են մեր շատ սիրելի քաղորի, քաղոր տիկնոջ, նրանց սրողների, հարազատների, բարեկամների համար, և այն մարդկանց, ովքեր կրում են քաղորի հարցր պատակամությունը։ Բարձր ծափարություն ու երեք մկրտչյանների ընտանիքին, և խմենք մեր շատ սիրելի քաղորի հարցր գնացը։ Ցանկացողները կարող են մոտենալ ու շնորհավորել քաղորի այս գեղեցիկ օրվա առիթով։ Կատարումն է հատուկ ծեսանք։ Քաղոր ջան։
սուրենի ու հասմիկի, երկողմանի բարեկամների համար։ Բարեկամ նշանակում է բարի կամեցով։ Առանձնատու կողջունում են հորաքույրներին, հորաքույրներին, հոր եղբայրներին և քեռիների մեր բարենյան բարձր Thank you.
Thank you.
Ասիջան, Ասլան Օրտի ձեռնությունը միասին ասում ենք. Շնորհ! Yeah.
Excellent Sabbath, Tommy.
Thank you.
Thank you.
շարնակելով երեկոն, լսնում ենք ավատները ու խմում ենք ընկերության գենացը։ Ընկեր Աստվածը տալ այն հասկացողությունը, կարբե լինել մանկության ընկեր, դասընկեր, գործընկեր, ինչու՞ չէ նաև բանակային ուսանողական տարիների ընկերներ, ով ունի ընկեր, նա աշխարհի ամենահարուստ ու երջանիկ մարդ է։ Մի հատ բարձր ծափարձեն ենք բոլոր ընկերներին։ Ողջում եմ նաև հարգելի պատճառով բացակայող ընկերների և սիրով։ Հարսի Եփեսայի ցանկությամ կրկին անակնկալ ձեզ համար ընկերներ ջան ու գեղեցիկ երգերը քնչի կրկին Հարսի Եփեսայի ցանկությամ ձեզ համար։ Բեմ արտակում է մեր լավ ընկեր դավանդավոր երգիչ Արսեն Գրիգորյանն ու ինքը Աստո ձեզ համար։ Շնորհակալություն բարի երեկո բոլորին, ինձ սրտեր շնորհավորում եմ մեր զույգի ցանկանում երջանկություն և իհարկե այս գեղեցիկ երգի ներքո բոլոր սիրո սրտերին հրավիրում եմ սիրո տանգոյին։ Օրինակ եթե ճանաչում եք երկուին, երկու հոգին սիրում իրար։ Դու ծանրիկես, ու սիրով ես, ադուս։ Դու արևես, լույսով ես, ադուս։ Thank you.
Իմաստը որ դիման հասնեն, կարող ո՞ւմ ուզեք շուրջ բար բարեք։ Մեր ազգային նամակական բար, որը արցի սրացի։
Արամին նրա երկրորդ Արամին ուրի նամիներին, սա դեր ամենաճանաչ գալիս իսկ է, սիրո միած ապարտության կենտրոն հրավիրենք մեր թեսաս Սուրենին, Սուրեն ջան համեցեք, կերանք համակ ծափերը նորած են միան շիկյանց ապարտությունները, ահա, Սուրեն ջան, Հասմիկ ջան, իսկ փոխանցերը ես պետք է բարձրացնեմ, իհարկե ամենասկզբից հիշում եք, ունենք ընդհանրապես չէ, մինչև 1000 դոլար հավաքեցինք, արդեն ժամանակն է ամփոփելու այդ ընդհանրապես, եւ այսպես երեկոյի լավագույն քեֆանովը ճանաչում հարցը տեսան, եւ իհարկե երբոր քուլիկի կողմից շատ մի բարեկ, որովհետեւ պետք է ուշ ունենա, այսօր գիշեր գնալու եք օդանավակայան, ինչի համար
Okay. I'm bringing that king, you bring that fucking dance rock. I know
Thank you.
Thank you.